Ռազդան հարստատեսյան եթերում լուրեր լատվականն է, բարև ձեզ։ Ռազդանում երկաթիհանքի շահագործման դեպքում բնապահպանական աղետներն անխուսափելի են, այս կարծիքին են բնապահպանները։ Դեռևս նախորդ ամսվա սկզբին առողջ Ռազդան քաղաքացիական նախաձեռնությունը նամակ էր գրել Հայաստանի Հանրապետության էներգետիկայի և բնական պաշարների նախարարության աշխատակազմի ղեկավարին, անհանգստություն հայտնելով Ռազդանի երկաթի հանքի շահգործման համար լիցենզիաներ տրամադրելու Fortune Resources սահմանափակ ընկերությանը։ Առողջ Ռազդան քաղաքացիական նախաձեռնության անդամները գտնում են, որ Fortune Resources-ի աշխատանքներն ապօրինի են։ Մինչդեռ սույն թվականի սեպտեմբերի 11-ին Հայաստանի Հանրապետության էներգետիկայի և բնական պաշարների նախարարությունը պատասխան նամակ է ուղարկել առողջ Ռազդանին, նշելով, որ Ռազդանի երկաթի հանքավայրի շահագործման աշխատանքային նախագիծը հանդիսանում է ընկերության սեփականությունը, և Fortune Resources-ի սահմանափակ ընկերությունն ունի համապատասխան թույլտվություն հանքի շահագործման համար, որը ձեռք է բերել դեռևս սույն թվականի մարտ ամսին։ Հենց այս խնդրով անհանգստացած Ռազդանի Օրհուս բնապահպանական կենտրոնն էին այցելել ՀՀԿ Երևանյան գրասենյակի բնապահպանության բաժնի աշխատակից ազգությամբ Լե Թոմաս Դեբինսկին և ՀՀԿ Երևանյան գրասենյակի բնապահպանական ծրագրերի պատասխանատու Գոհար Ղազինյանը։ Վերջիններիս իրենց լուրջ մտահոգությունը հայտնեցին բնապահպան փորձագետներ Գրետա Գաբրիելյանը և Սիլվա Ադամյանը։ Էկոլոգիական ակադեմիայի հասարակական կազմակերպության փորձագետ Գրետա Գաբրիելյանը մասնավորապես նշեց այն բնապահպանական վտանգները, որոնք առկա են երկաթի հանքի շահգործման դեպքում։ Ռազդանի երկաթի հանքի հետ կապված խոսակցությունը արդեն քանի տարի շարունակվում է, և միանշանակ կարծիքը հասարակական կազմակերպությունների և մոտ կանգնած մասնագետների մոտ հետևյալն է, որ այդ երկաթի հանքավայրը գտնվում է շատ մոտ բնակավայրին, գտնվում է այնտեղ շատ կարևոր հանգույցում, ճանապարհին հանրապետական նշանակություն ունեցող ավտոմագիստրալին շատ մոտ, Սևանի դերիվացիոն կանալն է անցնում այդ տարածքով, էլեկտրոկայանը, հիդրոէլեկտրոկայանը, որ կա, և այնտեղ մոտ ակայքում կա գերեզմանոց, այդ բոլորը բացի դրա, այդ դաշտը, որ շատ բարեբեր, շատ հարմար տեղադրված դաշտավայրը, գյուղանցական աշխատանքների համար դողակի հարստություն այս Սակավահող Հայաստանի պայմաններում, ու շատ զարմանալի է, որ թե մարզի ղեկավարությունը, թե հանրապետության, որ այդ ռեսուրսը չի տեսնում, միայն տեսնում այնտեղ երկաթի հանքի արդյունահանման հնարավորություն։ ՀՀԿ-ի ներկայացուցիչները փորձագետներին ցանկություն հայտնեցին միասին մեկնելու հանքավայրեր, անձամբ տեսնելու և ծանոթանալու իրավիճակին, իսկ հետագա կարծիքների և դիտողությունների մասին կգրվի և կխոսվի իրենց կողմից մշակած առաջիկա զեկույցների ընթացքում։ Շարունակում ենք թողարկումը։ Եվրամիությունը սպասում է Հայաստանի առաջարկին։ Մենք սպասում ենք, որ Հայաստանը ինքը առաջարկով հանդես գա ավելի պակաս հավակնոր ցանկությամբ անդամակցելու Եվրամիությանը։ Իսկ Հայաստանի առաջարկը այսօր հնչեցրեց Սերժ Սարգսյանը Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովում։ Նա ասաց, որ Հայաստանը պատրաստ է ստորագրել քաղաքական բարեփոխումների ենթադրող ասոցացման պայմանագիրը։ Այո, ես համաձայն եմ, այս առումով գործընթացը շարունակական է։ Մենք հիմա խորհրդակցում ենք Եվրամիություն-Հայաստան հարաբերությունների ապագայի շուրջ։ Այս պահին մեր կողմից չափազանց վաղ է նման հայտարարություններ անելը, թե ինչ բնույթի կլինեն մեր հարաբերությունները, բայց միևնույն է, Եվրամիությունը կշարունակի կանգնած մնալ Հայաստանի կողքին։ Պարոն Լաուրենսը հիշեցնում է, արևելյան գործընկերություն ստեղծվել է այն ժամանակ, երբ Մաքսային միության մասին անգամ չէին խոսում։ Սա ցույց է տալիս, որ ասոցացման համաձայնագիրը ամենևին ուղղված չէ Մաքսային միության, ոչ էլ Ռուսաստանի դեմ։ Եվ մենք ցանկանում ենք, որ մեր գործընկեր պետությունները ևս լավ հարաբերություններ ունենան Ռուսաստանի հետ։ Չնայած Մաքսային միության անդամակցելու խոստմանը, քաղաքական գիտությունների տեխնացու Աշոտ Ալեքսյանը կարծում է, որ Հայաստանը արևելյան գործընկերության մեջ կլինի առանցքային պետություն։ Այս առումով իմ կարծիքով Հայաստանը միշտ կա և կլինի ակտիվ մասնակից արևելյան գործընկերության ծրագրի և իր դերակատարումը կունենա նաև եվրոպական արժեքների ևրոինտեգրման այս գործընթացում։ Այսօր կառավարությունը հաստատեց կրթության նախարար Արմեն Աշոտյանի առաջարկը 8 միլիոն դրամ ուսուցչի տոնը նշելու համար։ Կառավարության հերթական նիստում կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանը կառավարության հաստատմանը ներկայացրեց Հայաստանի Հանրապետության 2012 թվականի պետական բյուջեում վերաբաշխում կառավարության 2012 թվականի դեկտեմբերի 20-ի որոշման մեջ փոփոխություններ ու լրացումներ կատարելու և կրթության գիտության նախարարին գումար հատկացնելու մասին նախագիծը։ Նախարարն առաջարկեց, որ ուսուցչի օրը հավուր պաշտաճի նշելու համար խնայողությունների հաշվին գոյացած 8 միլիոնից քիչ ավելի գումար տրամադրել հոկտեմբերի 5-ին անշքեղ հանդիսությամբ նշելու համար։ Հատկապես հաշվի առնելով, որ ուսուցչի օրը միակ մասնագիտական տոնն է, որն ընդգրկված է Հայաստանի Հանրապետության տոների և հիշատակի մասին օրենքում։
Դիտեք վիդեո ամփոփագիրը, որտեղ ներկայացվում է տարածաշրջանի մասին պատմող օրվա իրադարձությունները։ Կիևի քաղաքապետարանի մոտ տեղի է ունեցել ընդհարում ընդդիմադիր տասնյակ օրենսդիրների և ոստիկանների միջև։ Ընդդիմությունն ամիսներ շարունակ արգելափակում է քաղաքապետարանի խորհրդի աշխատանքը, պահանջելով քաղաքապետարանի խորհրդի և քաղաքապետի նոր ընտրություններ։ Քաղաքապետարանի ներկայիս խորհրդի լիազորություններն սպառվել են դեռ այս տարվա հունիսին, սակայն երկարաձգվել են Ուկրաինայի սահմանադրական դատարանի որոշմամբ։ Ռուսաստանի հյուսիսարևմուտքում գտնվող Մուրմանսկ քաղաքում Գրինփիս շարժման մոտ 30 ակտիվիստներ կալանավորվել են, եւս 4-ին, նրանց թվում մի նկարահանող օպերատորի, արդեն ներկայացրել են ծովահենության մեղադրանք։ Ակտիվիստներին ձերբակալել են սեպտեմբերին այն բանից հետո, երբ ըստ ոստիկանների նրանցից երկուսը փորձել են գրավել Արկտիկայում նավթարթունահանում իրականացնող ծովային պլատֆորմը, որը պատկանում է Գազպրոմին։ Մոսկվայի դատարանը երկարաձգել է ձախ ճակատ ընդդիմադիր շարժման ղեկավար Սերգեյ Ուդալցովի տնային կալանքի ժամկետը։ Ուդալցովը մեղադրվում է 2012 թվականի մայիսին Մոսկվայի Բոլոտնայի հրապարակում Հակապուտինյան հանրահավաքի ընթացքում տեղի ունեցած զանգվածային անկարգությունները ծրագրելու մեջ։ Ադրբեջանի իշխանությունները ձերբակալել, ապա ազատ են արձակել բլոգեր և ֆոտոլրագրող Մեհման Հուսեյնովին, ով աշխատում է լրագրողների ազատության և անվտանգության ինստիտուտում։ Ազատություն ռադիոկայանին տված հարցազրույցում Հուսեյնովն ասել է, թե իրավապահներն իրեն կարգադրել են սահմանափակել ինտերնետային ակտիվությունը նախագահական ընտրությունների նախորդող ժամանակաշրջանում։ ԵԱՀԿ-ն Տաջիկստանում բացել է դիտորդական գրասենյակ նոյեմբերի 6-ին կայանալիք նախագահական ընտրությունների ընթացքը դիտարկելու համար։ Ընտրությունների օրը Տաջիկստանում ներկա կլինի մոտ 150 դիտորդ ԵԱՀԿ-ից։ Վրաստանի մայրաքաղաք Թբիլիսիի պետական տիկնիկային թատրոնը բեմադրել է հատուկ ներկայացում, որով բողոք է հայտնել բեմադրությունների համար մշտական տեղ չունենալու դեմ։ Իշխանությունները 2 առաջ խոստացել են նորոգել տիկնիկային թատրոնի շենքը, սակայն աշխատանքները դեռ ավարտված չեն, և թատրոնը ստիպված այլ դահլիճներ է վարձում։ Գյուղացիները դժգոհում են, պետության տված թունաքիմիկատից բերքն այրվել է։ Արարատի մարզի Արևաբույր համայնքի ողջ բերքը փչացել է, այրվել է թունաքիմիկատներից։ Գյուղացիների համար հանելուկ է մնացել, ինչ թունաքիմիկատ է պետությունն իրենց վաճառել, որը օգուտ տալու փոխարեն հասցրեց սնանկության։ Էդ ինչ մի ռակի բուժում է, ինչա, որ չեն կարողանում մի դեղ արտադրեն, որ մարդի կարողանան իրենց Արևաբույրցիները հայտնի են իրենց աշխատասիրությամբ, հասցնում են մշակել թե միրգ, թե բանջարեղեն և թե համեմունքներ։ Վստահեցնում են, իրենց բերքը մայրաքաղաքում մեծ պահանջարկ ունի, սակայն այս տարի պատկան գերատեսչությունների թեթև ձեռքով սխալ թունաքիմիկատներ են ստացել ու ողջ բերքը աղբն է տել։ Մեր եկամուտն ի՞նչ է, որ մենք այդքան ֆինանս ստացենք, թույն բերենք 50 դրամով չկարողանան կաղամբ տալ։ Տիկին Ռուզանան միայն այս տարի պոմիդորի 5000 սացի էր դրել, սակայն անգամ մի տոննա բերք չի կարող ստանալ ու վաճառել։ Անզորությունից արևաբույրցիներն իրենց անհաջողությունները կատակի են վերածել։ Ես պոմիդոր տանել ուտենք, ոչ թե ինչ անեմ չեմ անում։ Բերքնականի դենակել է բաներում ինչ մեջի մամատ կակսենք վերան տանենք, քաղաքացու խափենք այմար։ Այս կատակասեր տղամարդը, որը չցանկացավ ներկայանալ, բնավել չի սիրում խաբել քաղաքացուն։ Մի ամիս էլ գալիս եմ տեղաշորով պարկում եմ, որովհետև անեսք են տալի, այդ անեսքը բռնում։ Անորակ թունաքիմիկատներից ազատվելու համար արևաբույրցին հնար է գտել, որը իր մտերիմները թույլ չեն տալիս կիրառել։ Դրա համար էնա մինի բութուլը շիշը տանել եմ դեր ասիխամեն տղերը չթողին։ Հելո սպասի կարա լավն է երկիր։ Նայեմ եմ ճոկում եմ ասում են Պասկական թույնա, էսի թուրքականա, այն էլ հոլանդական, ասում են ամերիկական ճարի, որ լավը լի։ Պաճարը պետում բերում են, մեզի խափում են, ասում են լավնա։ Իմի պտի մարդու հոտարությունը, համի զգացողությունը ենքան լավը լին, սես որ մատը տա, տեն այսի լավնա, բերի պանանի, եթե չէ, զատե Վերջում արևաբույրցիները կառավարությանը հարկամարեցին հիշեցնել, որ իրենց կատակի բաժակն էլ կարող է լցվել։ Հայկական ժարիտը և հնդկական կարին, հայերի հանրակացարանի հնդկական հոտը։ Ռաուլի Հայաստանյան սենյակը փոքրիկ Հնդկաստան է, հնդկական բույսեր, համեմունքներ, աղոթարան։ Ապագա բժիշկն արդեն 5 տարի ապրում է Հայաստանում, սակայն չի մոռանում հնդկական ավանդույթները։ Աստվածներ են, ու մենք ահատում ենք ստեղ, ամեն օր ոնց որ դուք մում եք վարում, մենք ստեղ այդ բամբակ ունենք, այս բամբակ ենք վարում զետով ու ահատում ենք։ Ռաուլն այս շենքում միակ օտարեր գրացին չէ։ Բժշկական համալսարանի հանրակացարանում հայերի կողքին ապրում են հնդիկներ ու արաբներ։ Տարբեր մշակույթներ, կրոն, նիստուկած ու լեզու ունեցող ուսանողներ իրար հետ շփվում են, օգտվելով Ռաուլի թարգմանության անվճար ծառայություններից։
մեզ մոտ պարտադիր է եղել, որ մի տարի հայերեն սովորենք, որ հանգիստ կարանք ապրենք Հայաստանում։ Մնացածը սովորել եմ Պողոցում, շփվել եմ հայերի հետ, իրան մեզ շատ են օգնել, շատ են սովորացրել։ Դրա համար հիմա մի քիչ խոսում եմ նորմալ։ Հանրակացանի կանոնները արգելում են աղջիկներին տղաների հարկ բարձրանալ, առավել ևս սենյակ մտնել, բայց ինչպես ասում են, բոլոր կանոնները խախտելու համար են։ Ամեն հարկ բուրում է իր ազգային խոհանոցով, դդմիկով սաբջի, թխալին, կարի և իհարկե բրինձ, մենք հնդիկների հարկում ենք։ Հայ ուսանողների համար սնունդը ծիսակարգ չէ, օրը 3 անգամ կարող են կարտոֆիլ ուտել։ Հիմնական սիրում են իրանք բրինձ, բանջարեղեն, սալատներ, ամեն ինչն ուտում են։ Ճաշարանը հնդիկ ուսանողների սիրելի վայրն է, ինչպես նաև բուշկետը։ Բժիշկներն արդեն դռան թակոցից գիտեն, հնդիկը քերծել է մատը։ Ները ունեն ամեն պրոբլեմ, նրանք որ օտար երկրից եկել են, գիտեն օգնություն, խնդրում են օգնություն, գալիս են այստեղ, ամեն ինչ, կոկորդի ցավ, գլխա ցավ, կտրված վերք, այրված վերք, իրենք ամբողջ օր բոբիկ քայլում են, օրինակ նոր մի աղջիկ է եկել, քթանցքի մեջ վերք ուներ, մադամ ցավում է։ Հանգստի ժամին ամեն մեկն իր նախասիրությունն ունի։ Հնդիկները խորանում են iPhone-ների ու iPad-ների մեջ, հնդկական երաժշտություն լսում են ականջակալերով, բարձր երաժշտությունը հանրակացանում արգելված է։ Հայերի մեջ դեռևս բժիշկների նկատմամբ հավատի պակաս կա։ Ինչն է պատճառը։ Հայկական ակնաբուժության նախագծի հիմնադիր ամերիկահայ ակնաբուժ Ռոջեր Օհանեսյանը, ով վերջին 22 տարիների ընթացքում ավելի քան 40 անգամ այցելել է Հայաստան և բազմաթիվ հիվանդների հետ ազոտել ու վիրահատել, ասում է, որ մեր երկիրը մի շատ վատ յուրահատկություն ունի, այստեղ շատերը բժիշկներին ուշ են դիմում, այդ պատճառով հիվանդներին բուժելը ավելի դժվար է, բազմաթիվ բարդացած դեպքեր կան։ The fact that Armenians don't seem to go to doctors very frequently. Թվում է, թե բժիշկների նկատմամբ հավատի պակաս կա հայերի մեջ։ Նրանք չեն սիրում հաճախ բժշկի գնալ, և այն ժամանակ, երբ նրանք արդեն որոշում են դիմել բժշկի, շատ ուշ են լինում։ Ինչը չեմ կարող ասել այլ զարգացող երկրների մասին։ Ես տեսել եմ, որ մարդիկ այնտեղ հաճախ են այցելում բժշկների։ Արագածոտնի մարզի հարթավան գյուղի շատ բնակիչներ մեզ հետ զրույցում ասում էին, որ չեն հիշում, թե երբ են վերջին անգամ բժշկի դիմել, չնայած տարբեր առողջական խնդիրներ ունեն։ Արդեն բժիշկները հապշտակում են, ո՞րից է տան բժշկի, ինչքան փոխտամ ոչ բժշկ, ընդիկ քրկրա կամ մահանամ կամ ծուն։ Դուք էլ չեք դիմում բժշկի։ Ինչու դիմեմ, այո։ Բայց ունեք կարիք։ Բայց ես աշկերս տենում ես ինչ վիճակի մեջ, ես մի տարի դենց եմ չեմ կարող, գումար չունեմ, որ դիմեմ բժշկի։ Աշկերս սենց ոնց որ դուման էին աշկերս դիմել, 35,000-ով ես բժշկի դիմեմ, հագուստ առնեմ, ալուր առնեմ։ Բայց ի՞նչ եք անում, որ առողջական խնդիր եք։ Ինչ տանեմ, դի սենց յոլա կնեմ, մինչև դեպյան երգիր։ Հայկական ակնաբուժության նախագծի շարժական հիվանդանոցը շրջում է հայաստանյան գյուղերով և քաղաքներով, անվճար հետ ազոտելով և բուժելով մարդկանց։ Բժիշկները փաստում են, որ այս պատկերը բնորոշ է հայաստանյան գրեթե բոլոր բնակավայրերին։ Շատ դեպքերում նաև մարդիկ չգիտեն, որ կուրացման բերող լուրջ հիվանդություններ ունեն։ Մեծամասն պատճառներն են, որ իրենք գումար չունեն կենտրոն Երևան գալու համար, քանի որ երբեմն այդ մարզում և ակնաբույժ չի լինում։ Երկրորդը ժամանակի խնդիրն է, ինչպես որ իրենք են ասում, կարելի ասել 30-40% հիվանդությունների մարդիկ չգիտեն իրենց լուրջ պոտենցիալ կուրացնող հիվանդության մասին, և դրա մասին առաջին անգամ իմանում են, երբ գալիս են բժշկի, մեր շարժական հիվանդանոցի և մեր շրջիկ խմբերի ստուգման ժամանակ։ Ամերիկայից Հայաստան եկած Ռոջեր Օհանեսյանն ասում է, որ մեզ մոտ հիվանդները ծայրահեղ վիճակում են դիմում բժշկի, և հաճախ նրանք տեսողությունը կորցնելու ճանապարհին են, մինչդեռ այդ հիվանդություններից շատերը ավելի վաղ հեշտությամբ կարելի էր բուժել։ Այն մարդկանց, ովքեր լսում են ինձ այս պահին, կուզենայի ասել, որ նրանք ավելի հաճախ դիմեն բժիշկներին, ինչպես որ ես եմ անում, երբ մոտենում էին ծննդյանօրը, մտածում եմ, որ արդեն տարին անցել է և պետք է գնալ հետ ազոխել։ Այսքան էր այսօրվա լրահոսը, ես ձեզ հրաշեշտ եմ տալիս մեկ անգամ ևս հիշեցնում մեր կայք էջի հասցեն 3w.azdantv.am, մեր լրավակ հեռախոսամարն է 0223 202 292, ստացություն։